Սիրելի ժողովուրդ, հաջորդ հռետորը իմ ընկերը եւ ես ունենք երեք ընդհանրություն։ Առաջին ընդհանրությունն այն է, որ երկուսիս ծնողներն էլ հարուստ չեն եւ չեն եղել։ Նրանք օլիգարխներ չեն։ Երկրորդ ընդհանրությունն այն է, որ երբ որ մենք դարձանք 18 տարեկան, ինքը ինձնից մի 10 տարի առաջ դարձավ 18 տարեկան, հրաշքով չպարզվեց, որ մենք հիվանդ ենք եւ հետեւաբար չենք կարող գնալ բանակ։ Եւ երկրորդ նմանության շարունակությունն այն է, որ երկուսս էլ ծառայել ենք Արմավիրի մարզում։ Իսկ երրորդ նմանությունն այն է, որ ազգային ժողովի նիստերի ընթացքում նստում ենք իրար կողքի։ Ելույթ կունենա ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Բարև ձեզ, սիրելի արմավիրցիներ։ Ուզում եմ իմանաք, որ ես եմ խնդրել, որ այսօր ելույթ ունենամ, գործընկերներիցս մեկին խնդրել եմ, հետը փոխվել եմ, որովհետև այս մարզը, այս քաղաքը իմ համար շատ հարազատ է, որովհետև 2 տարի ես ծառայել եմ ձեզ մոտ։ Մի անգամ հնարավորություն եմ ունեցել սրա մասին խոսել, բայց այսօր, երբ բոլորը, նախկինները դոշ են ծեծում եւ խոսում են բանակի մասին, խոսում են իրանց ղեկավարման տարիների մասին, ես ուզում եմ ձեր հետ մենք կիսվեմ ձեր հետ այն ամեն ինչը, ինչը որ մենք միասին անցել ենք։ Մենք 2 տարի ստեղ ծառայելով մենք ունեցել ենք խմելու ջրի, ուտելիքի, շորերի, ընդհանրապես ապրելու խնդիր։ Մենք զինվորներով գիշերները փախել ենք, եկել ենք քաղաք եւ արմավիրցիները մեզ բան են հյուրասիրել, միրգ են հյուրասիրել։ Այդ մարդիկ ասում են, որ իրանք բանակ են պահել։ Ու երբ որ ես սրա մասին խոսում եմ, ասում են, բանակը սանատորի չի։ Քոչարյանը ասում է, բանակը ախր սանատորի չի։ Հիմա հարց ունեմ, տո այ համբալ հայ երեխուն հաց ու ջուր տալը սանատորի է։ Դու քո երեխեքին հաց ու ջուր չես տվել, մեր երեխեքի վրա պիտի պահես այդ փողը, աշխատես 200, 220 միլիոն, 200, 220 միլիոն դոլար փող աշխատես, հա? Մեր վրա, մեր երեխեքի վրա, հիմա էլ կանգնում ասում ես, հայի ինչ ասում, ասում է, հայի ինքնությունը, տո այ համբալ, դու ինչ կապ ունես հայի ինքնության հետ, հայի ինքնությունը հայոց լեզուն է, դու գրել կարդալ գիտես, հայի ինքնությունը մեր հավատն է, դու սաղ գիտեմ, որ դու անաստված, անհավատ հայր մերը չիմացողն ես, հայի ինքնությունը մեր պատմությունն է, դու մեր պատմության մարտի 1-ն ես, դու մեր պատմության հոկտեմբերի 27-ն ես, դու ես մեր ինքնությունը, դու Հայաստանի Հանրապետություն եկել ես խոպան անելու։ Հիմա էլ այդ արնախումները մեր 44-օրյա պատերազմի զոհերի թիվն են ավելացնում։ Իրանց արունը քիչ է, իրանց շատ արուն է պետք։ 3833 զոհ ունենք, սիրելի հայրենակիցներ, քրեական գործով հաստատված, ունենք բնական անհայտ կորածներ, որոնց թիվը 160-ի մոտ է եւ որոնց մասին մենք այս պահին չենք խոսում, բայց խի եք մեր մարդկանց զոհի վրա փորձում քաղաքական դիվիդենդ շահեք։ Ես չեմ հասկանում, դուք ինչ կապ ունեք այս ժողովրդի հետ։ Լավ, ինչևիցե, ուզում եմ ձեզ մի բան պատմեմ։ Այսօր Էջմիածնում մի հետաքրքիր բան ա տեղի ունեցել։ Մի կին էր եկել, վարչապետի ելույթի ժամանակ զրուցում էր, զրույցի բռնվեց ինձ հետ, բա ես ձեզ չեմ ընտրելու, սկսեց քննադատել։ Ասացի, լավ, բարի, ձեր իրավունքն է։ Ու հետաքրքիր խոսակցություն ստացվեց։ Ինձ ասում է, այս մարդիկ բերած են։ Պտտվում եմ, հրավիրում եմ, ասում եմ, հայրիկ ջան, դուք որտեղից եք։ Ասում է, ստեղից եմ։ Ասում է, լավ, Մեղրին դատարկում եք։ Ասում եմ, Մեղրիից նոր եմ եկել, տների գները թանկանում ա։ Ասում է, Քաջարանում, Գորիսում, ասում է, թուրքին բերել լցրել եք։ Ասում եմ, չենք կարողանում հյուրանոց ճարենք, մնանք։ Ասում է, Կիրանցը տվել եք, երեխեքը չեն կարողանում խաղան։ Ասում եմ, Կիրանցում ֆուտբոլի դաշտում մինչև ուշ երեկո խաղում են ֆուտբոլը։ Ասում է, միջանցք եք տվել։ Ասում եմ, մենք ու ամերիկացիները ստեղծել ենք կազմակերպություն եւ գումար ենք աշխատելու, մեր պետությունը գումար է աշխատելու եւ այլը եւ այլը։ Ու այս ստերը մտնում են մարդկանց մեջ։ Այսօր էլ մի հատ նոր բան են մտածել, թե բա իբր պայմանավորվածություն կա 300,000 ադրբեջանցի է գալու։ Ուրեմն ես պաշտոնապես ասում եմ, կալուգացուն, այն մյուսներին, այն եռագլուխին, ուրեմն համբալին, ուրեմն դուք սուտասան եք։ Եթե մեկն ու մեկդ կարող է նման բան ապացուցել, խնդրեմ, դուք սուտասան եք, նման բան չկա։ Բայց, սիրելիներս, ավարտելով, մի բան եմ ուզում ասել։ Մենք մեր երեխաներին պետք է կարևոր ժառանգություն թողնենք։ Այդ ժառանգությունը խաղաղությունն է։ Մենք պետք է ոչ թե պատերազմ, ոչ թե այլ բան, ոչ թե չլուծված խնդիր։ Ու այսօր մենք ունենք խաղաղություն։ Եվ այսօր մենք պետք է տեր կանգնենք այդ խաղաղությանը։ Եվ ուստի 2026-ին քվեարկում ենք 2026-ին 2026-ին Շնորհակալ եմ։